են վարչապետի թեկնածու։ Ուղղակի իրանց դիվիդենտներ չի բերելու այդ թեկնածուի անունը հրապարակել, հասկանում եք։ Ասենք որ ասցին, այո, ունենք, Ռոբերտ Քոչարյանն է մեր թեկնածուն։ Սա իրենց դիվիդենտները ավելացնելու, ուժեղացնելու է իրենց։ Բնականաբար ոչ։ Բնականաբար ոչ։ Դրա համար ինչքան ուշ, ինչքան ստիպված, ինչքան տենց, այնքան իրանց ձեռնտու է։ Դա իրենք այս պահին չունեն եւ գիտեն, որ չկա, ախր չի լինելու այդ իմպիչմենտը։ Ինչի ընտրություններից մի տարի առաջ ասեն, որ այո, մեր լիդերը, ասենք, Սերժ Սարգսյանն է։ Ինչի ասեն նման բան։ Մի տարի առաջ։ Այնա կթողեն մյուս տարի ամենավերջին ժամկետով կասեն ստիպված, քանի որ նման իրավիճակ է, երկիրը փրկելու կարիք կա, մենք հայրենասերներս դոշ ծեծելով գալիս ենք փրկենք մեր ժողովրդին, մոտավորապես sense տեքստերով, էլի կբերեն այդ երկու մարդկանցից մեկին իբրև լիդեր, ամեն մեկը, հա, իր լիդերին, հետո ամենաշատ լիդերի շուրջ համախմբվելու ուրեմն պայմանավորվածությամբ կբերեն։ Հիմա ոնց հայտարարեն դրա մասին։